ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, Ձեռբեր Անելիկ Բանկի եւ Boom Amsagri համատեղ Boom Energy Visa Plastic Card. Մերսի, ես ուր մարդիմ թե։ Հա։ Բե ինձ խիշտ նուրևուրի։ Բիտի Անուշիկի դուրը նվերը ձերի զանտանուս լինեի։ Բե փող։ Լդու ինձ ասա այսօր խս գնացել խանութ, 2000 դոլարանոց ցեփ ես առել, հետո մամար ես առել։ Ես որ իրան հրավիրեցի սրճան, ես չգիտեի որ ինքը ընկեր ունի։ Այնքան կարևոր է տեսնել ու իմանալ, որ մենակ չես։ Ես միշտ պատրաստ եմ քեզ մխի թարը մուրախացնել բան։ Մեկ էլ պիտի գնամ մերսուների։ Իսկ մերսողը կինա, չէ՞։ Հա, բաց կինա։ Մարգարիտը ուրա։ Այս նոր ներս մտավ։ Բարև ձեզ։ Այն գեղեցիկ կինը, որ ներս մտավ հենց նոր, ես նրա հաճելի ամուսինն եմ։ Շատ հաճելի է։ Ինձ էլ շատ հաճելի։ Քուրիկ ջան, մի բան հարցնեմ։ Հիմա Իրան ընդեղ տղամարդ է մերսել ու թե կին։ Ինքն ասել է, որ կին մերսի։ Հաստատ ինքդ էս բան ասեց։ Ուրեմն քուրիկ ջան, լսի ուշադիր, ինչ ես անում։ Ուրեմն մտնում ես ներս, ու ասում ես, որ մեր մոտ կին մերսով չկա, քեզ պիտի տղամարդ մերսի։ Գնա ասա ու հետ արի ինձ, ասա տեսնեմ ինքը համաձայնվելա, որ իրան տղամարդ մերսի թե չէ։ Բայց ես կհամոզես էլի, կասես ասենք տղամարդիկ ավելի լավ են մերսում, բան էլի, մի խոսքով գուձեվերի մեջ կմտնես էլի։ Լավ։ Բայց հանկարծ ասես, որ ես եմ քեզ ասել, ես ստեղ չեմ, եղամ ծավը տանեմ։ Դե գնա, գնա, գնա ծավը տանեմ։ Պարկեք, հիմա մեր մասնակիցներից մեկը կգա։ Հա։ Աղջիկ ջան, իսկ մոտավորապես ինչքան ժամանակից արդյունքը կզգամ։ Ախ, շատ եմ չողացել։ Մի կուրս անցնելուց հետո տարբերությունը կզգաք։ Վայ, ինչ լավ է։ Լավ, դե ես գնամ, ինքը 2 րոպեից կգա մեր լավագույն մերսողներից է, անունը Կարեն։ Ոնց Կարեն։ Բայց ես ասել էի, որ պարտադիր մերսողը կին լինի։ Այս պահին մեր կին մերսողները զբաղված են։ Ոչինչ, ես կսպասեմ, մինչև վերջացնեն։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս, որ ինքը ձեզ մերսում անի, մինչ օրս ոչ ոք նրանից չի դժգոհել ու բավականին կարճ ժամանակում մեծ արդյունքներ ենք հասել։ Բայ չէ էլի, ամուսինս որ իմանա, շատ կճղայնանա, ինքը տենց բաներին լավ չի նայում։ Այդ դեպքում պետք է 2 ժամ սպասեք։ Բայց ես չեմ կարող 2 ժամ սպասել։ Իսկ ձեր տղամարդ մերսողը շատ ջահել է։ Մոտ 50 տարեկան։ Գոնե մի 60 լիներ, հա։ Լավ, դուք պարկեք, ես հիմա իրեն կկանչեմ։ Ոյ, Խուրջ ջան, համոզեցիր, հա։ Հա։ Ոնց հիմա ինքը սպասում որ իրան տղամարդ մերսի։ Ահա։ Մատից կտանես է ցենյակը։ Բայց չի թույլատրվում է։ Խուրջ ջան, կարո՞ղ է տեղը չես բերում։ Իմ առաջ փակ դուրը ընդհանրապես չլինում։ Ոնց որ պետք է կվճարենք, այնպես որ այդ ցենյակի տեղը ցույց տուր։ Լավ եկեք։ Աչոն ջան, մեզ խնդրեմ մենակ թողեք, հա։ Լավ։
Ինդե։ Դե պարկ էլի։ Պարկ Մարգարիտա ջան, պարկ։ Ինչի՞ չես պարկում։ Հմ։ Դա։ Ուրեմն տենց, հա Մարգարիտա։ Պաստորեն, դու համաձայն ես, որ քեզ տղամարդ ներսի, հա։ Վրամ, ես համաձայն չեմ, ես իրանց տես բան չեմ ասել։ Սի, պաստորեն, դու այդքան հեշտ համաձայնություն ես տալիս, հա։ Վայ, չէ Վրամ ջան, ես հաստատ համաձայն չեմ, որ ինձ տղամարդ ներսի, ես իրանց տես բան չեմ ասել։ Վրամ աղջիկ ջան, ուշադիր լսի, դու եթե համաձայն չէիր, դու հենց լսեցի, որ տղամարդ է քեզ մերսելու, դու պիտի թողնեիր ու փախնեիր, իսկ դու սենց կանգնել բան ես անում, հա՞։ Վրամ, Վրամ, սպասելի։ Կարող է ինձ հայտարարական ես, հա՞։ Կարող է, էլ ձեն չլսեմ, ձենը չլսեմ, լսեցիր։ Տարտուն արա։ Եկեք, եկեք Մարգարիտա ջան, եկեք։ Շնորհավոր Մրուշկի։ Ես էլ քեզ եմ շնորհավորում։ Ապրես։ Էս էլ քան նվերը։ Լավնա, մերսի։ Այս էլ քեզ։ Մերսի։ Իսկ սա նարեկն ուղարկել խավարը։ Շնորհավորում եմ մարտի 8-ի կապակցությամբ։ Տղամարդ դառնալու շեմին կանգնած Նարեկ։ Գրել է տղամարդ դառնալու շեմին կանգնած Նարեկ։ Այդ էլի ճիշտ էլ գրել է։ Ասում այ ռենջային նենց եմ կարոտել, ուզում եմ տեսնեմ, մի բան արա սրճարանում հանդիպենք։ Բա դու ինչ ասացիր։ Ես ասացի ռենջան չի ուզում քեզ տեսնի, ճիշտ չեմ ասել։ Ճիշտ ես ասել։ Ճիշտ է, ինքը հիմա ջնջել է իր նախկին ընկերու հիների համարներ իր հեռախոսից, բայց սրտից հաստատ չի ջնջել։ Դերում թող գնա, մի քիչ տարապի, ֆորնա, որ հասնի քեզ։ Գիտես, չեմ խոսքի չի շնորհավորել ինձ։ Հա։ Չնայած չեմ էլ սպասում իր շնորհավորանքներին։ Այսօր միջած երեկոյան գնանք սոֆայից տուն տժալու։ Գալու ես, չէ՞։ Չգիտեմ։ Չգիտեմ, չկա, ես գալու եմ քեզ տանեմ, նայ։ Արա չպրծավ այդ դասը։ Դու նվերը պատրաստի, նվերը։ Արա գրմիտ, բայց ասում եմ այսօր ճիշտ չէ այդպես թանգանոց նվեր տալը։ Ավա չի, հանդիպմանը, հանեմ 2000 դոլարնոց ցեպետեմ, որ ինչ անեմ։ Արա նենց ես ասում 2000 դոլարնոց, ոնց որ ասես 200,000 դոլարանոց։ Չէիր ուզում չառնեիր։ Արա բայց սյոտակի կարող է դու ուրիշի համար ես առել։ Դե դի որ ճիշտն ասեմ, մամայի համար է եղել։ Արա բա ինչ ես ու չէիր ասում, մխո։ Դե ես իմ է։ Սմա ես իմ է, արա դու լրիվ խիար ես։ Մշտ ասել որ գնայինք մի բան առնեինք գոնե ախպեր։ Էլի գնանք։ Հիմա չի լինի, արդեն ուշա։ Համել ապագա կնոջը տեսնավիրում, կորա ստեղ չի։ Ես իրան կնվիրես, հեսա կգնանք մի հատ օրը համար կառնենք ուրիշ։ Մոտ այդքան փող չկա էլի։ Ես քեզ կտամ ապե, բայց հետո պետք է հետ տաս։ Դե չփիս ես սովորը։ Արա գրմիտ, բա որ մայրանուշի ինչ չենա, չի։ Ճանաչի այ ախպեր, օրը տնգերոջ աղջիկն այդքան ձերտում գալ գնալա ունեցել, ոնց կարողա չճանաչի։ Հա բայց ինչ բանակից եկել եմ, չեմ տեսի արա։ Նույն բիծել ես էլի մնացել, ոնց որ ոչ մի բանը չի փոխվել։ Հստակ 100% հաստատ։ Հեն են ապեր, հենա Մայրանուշը։ Արա հայ դիերը Մայրանուշն է։ Ես ոնց որ չես ուզում, այ չտես մեքենայից։ Սպասի մի հատ ինձ հավաքեմ նոր էլ։ Սիրուն աղջիկա, չէ՞։ Խառնվել ես իրար։ Բարև ձեզ։ Յա, մխո։ Այո, այո, այդ ես եմ, արի մի հատ պաշեմ, ծավը տանեմ։ Ոնց ես Մայրանուշ ջան։ Լավ, մխո ջան, դու ոնց ես։ Լավ, մեզ ինչ է եղել, նորմալ էլի։ Հավի մարդի ուտը շնևուր։ Ապրես, մխո ջան, մերսի։ Մխո։ Նվերը մոռացար ապեր,
Կանի էսա ես կբերեմ։ Ես ոնց որ քոմար մի փոքրիկ նվեր եմ պատրաստել, էլի ճիշտ ասած։ Ճիշտ է, ես քեզ համալսարանում տեսա բարևեցի, բայց չշնորհավորեցի։ Շնորհավոր։ Շնորհակալ եմ, պիտյան։ Ես էլ ոնց որ քեզ մայրանուշը։ Զգացված եմ։ Ես էլ։ Բանակից հետո քեզ չէի տեսել, մխո։ Ես էլ։ Պապան ասել էր, որ եկել ես, ուղղակի ժամանակ չունեի գալու։ Նայն ծանրաբեռնված եմ։ Ես էլ։ Բամյա չգնանք կավե, կովե խմենք, շպվենք։ Չէ, չեմ կարող, անգլերենի եմ։ Հա, դե լեզուն նենց բանա պտի սուրվես, բավոնց։ Մի ուրիշ անգամ, լավ։ Լավ, Մայրանուշ ջան, լավ։ Մերսի շատ իմ փաճանը բերի համար, ես գնամ։ Խնդրեմ, խնդրեմ, հաջող, հաջող։ Դու սոր ինչ ավտոյակ շում։ Սեր 2000 դոլարը ոնց սկսեցի ջուրը։ Դե 1000 անգամ ասի չես գցե ջուրը։ Ու ամեն ինչ մի անգամից չի լինում, չփլեին հարցրա կասի ոնց ա լինում, բայց ասա որ սիրուն աղջիկ է։ Դե հա։ Բայց ինքին շուզ եմ։ Ինչի ես քեզ փագում։ Մարդը անգլերեն է պարապում, արա, ոնց պտի ինձ ուզի։ Դու էլ պարապի։ Արա, կարմի չես ժոգում հարցս, թե անգլերենը չի, արա, պրոստ ինքը, սորվող աղջնյակ, արա։ Կարողա դու նենց ինստիտուտ չես ավարտել, կամ ես։ Ավարտել է, ավարտել ենք, բայց ոնց։ Իմ այդ ինչ կապ ունի, է, կարևորը հինգերով դիպլոմ ունես։ Դրանք ատեսնյակի հինգերն են։ Հա, Մարյանուշ ջան։ Իրջան, պրիվետ, շնորհավոր։ Մերսի, քանն էլ։ Իրջան, մի հատ աղբյուրդ համարի չես ասի, ուզում եմ զանգեմ, նվերի համար շնորհակալություն հայտնեմ։ Նվերի։ Հա, հենց նոր բացեցի։ Լավ, հիմա SMS կանեմ։ Մերսի, դե կտեսնվենք այս քանի օրը։ Մայրանուշովը։ Մայրանուշը մեր ծանոթներից է։ Բարձա։ Լավ, իր, ես գնամ։ Պիտի սալոն գնամ, երեկոյան կհանդիպենք, գնամ ինձ կարգի բերեմ, հա։ Լավ։ Կաշխատեմ, հարմարացնեմ, գամ։ Ուզում ես ես վրանձեզերին ասեմ, որ թողի։ Չէ, կարիք չկա։ Դե վշե, ուրեմն գնացի։ Ինձ ճանապարհել պետք չի, ես կգնամ։ Պակա։ Պակա։ Երբ ես գալու տուն։ Չգիտեմ, ինչի եմ այս հարցնում։ Պետք է։ Ինչքան հնարավոր է շուտ արի։ Ելու։ Մհո, շնորհակալ եմ, բայց ինչի՞ ես նման թանկարժեք նվեր գնել։ Այ, խնդրեմ, խնդրեմ, Մայրանուշ ջան։ Մտքովս անցել է արել եմ ամի, դե պրոբլեմ չկա, կարևորը որ քո սիմպտոմը։ Հա, շատ, դե լավ, շտապում եմ, հետո կխոսենք, բակա։ Բակա, բակա։ Մայրանուշներ, զանգի շնորհակալություն հայտնեմ նվերի համար, բայց այդ տեսի զարմացել է երևի։ Ապե դու իմ առաջի հանդիպմանը ահագին արդեն աչք ունես հավաքած, երկրորդ հանդիպմանը կասես, որ իրան սիրում ես, երրորդ հանդիպմանը արդեն պետք է նշանդրեքի օր որոշեք, չորրորդ հանդիպումը դենա, նշանդրեք նա, տասերորդն էլ ինձ թվում արդեն պետք է ամուսնանաք։ Տենց հաշվարկներ ես արելի, որը մի տենց ռեսկի հարստացել ես, հա։ Բապեր, կարճ է կյանքը տակավին։ Իման ինչ ա եղել։ Ինչ պիտի լինի, հերդ էլ ինչ չի սիրում։ Ինչի։ Այդ մերս բաստրահում։ Ասեցին, որ կին մերսող չկա, կլինի տղամարդ գա մերսի, ես էլ ասեցի չէ, հետո այդ աղջիկը սկսեց ինձ համոզել, ճիշտ ասաց ես ոչ թե համոզվեցի, այլ ասեցի լավ, եթե տարիքով տղամարդ լինի կհամաձայնեմ, դու մի ասա հերդ այդ աղջիկը այդ պայմանավորվել էր, որ այդ աղջիկը գա ինձ համոզի։ Ես պապայի հետ կխոսամ։ Ենց հաջղայնացել վրեց, որ սկի չէ էլ ուզում ինձ տեսնի։
Ոչինչ, մամ ջան, դու հանգիստ եղի։ Բայց ես հաստատ չէի թողնելու, որ ինձ տղամարդ մերսի։ Հետո դու ինչ անում ես իր համար ես անում։ Հա, նա հո իմ համար չեմ նի արում։ Լսի, բայց քո ռեակցիան լավ աշխատում է, քո Wi-Fi-ը դու աչքից վեճնի միացած ես պահում։ Լսի, ես քո նվերը գրու զավիկով ուղարկել եմ Ձերյան։ Մեծ պապուկ խաղալիք էր, էլի չկարացա ստեղ բերեմ, որ գնաս տուն կտենաս։ Սոված ես, չէ՞։ Լսի, դու խաշի հետ ո՞նց ես։ Սեր կա, արա ես քո ցավը տանեմ, դու լրիվ իմ ճաշակի մարդ ես։ Քո համեստությունը ո՞նց ա գնում ես խաշի հետ, չես պատկերացնի։ Լսի, խաշը սիրում ա, որ իրան սիրում են, խաշը հարգում ա, որ իրան հարգում են, իսկ դու նենց ես գլուխդ խոնարել իր առաջ, ոնց որ հարգանքի տուրք մատուցես։ Դու գիտես խաշը ո՞նց են ուտում։ Հա, ապրես, բայց որպեսզի դու չանհանգստանաս, խոսաս, ես կասեմ։ Միջև խաշին մոտենալը դու պետքա եղունգներդ կդրած լինես, ձեռքերդ լվացած լինես, որովհետև խաշը մատերով են ուտում։ Չոր լավաշը, ինչի համար։ Մեջը փրթելու։ Ապրես, բա պապուկը։ Էդ իմ մեջը փրթելու։ Չէ, համեստություն ջան, պապուկը ստեղ արդեն որպես գտալ ա օգտագործվում, հասկանում ես։ Հիմա այդ սրբիճը քաշում ես գլխիդ ու լսում ես, թե խաշը ոնց ա նվագում։ Եսի լրիվ կլասիկա է։ Նայի, ես ոնց եմ անում։ Տեսար։ Լսի, բայց քո դեմքիդ ինտոնացիան դուրս չի գալիս, կարող ա ասածներս չես ընդունում։ Ես աչքիս քո գլուխը վերջում պտի կծեմ։ Դու դեմ չես, չէ՞։ Շնորհեմ, վերջապես տեղացավ։ Մերսի։ Վայ, ինչ ես արեք այդքան անիմաստ ժամանակ ծախսել ինտերնետով պատվիրել, սրանցից լիքը կա ստեղ։ Հը։ Հա։ Ես էլ ասի մի հատ էքսկլյուզիվ բան անի, ենի չստացվը։ Էքսկլյուզիվ ինչ հին բան հիշա, չէ։ Ամեն դեպքում շնորհակալ եմ։ Վայ, խնդրեմ, խնդրեմ, իրեն չուջեմ, խնդրեմ, քվորնել ջան, ես միշտ պատրաստ եմ քո համար մտնեմ ինտերնետներից փորփրեմ բաներ պատվիրեմ։ Բայց երեկ ինչի իր տենց գորշ գայլի ձենով ինձ ասում, շուտ կգաս տուն, որ… Հա, լսի մխոյդ, Մարյանուշի հետ ինչ գործ ունես։ Ոնց Մարյանուշի հետ ինչ գործ ունես, չհասկացա, որոշել ես ինձ բռիդ մեջ պահես, իրենչու։ Թե որոշել ես դու ինձ ասես, որը որից հետո անեմ, ինչ անեմ, ինչ չանեմ, ում հետ տամ առնեմ, ում հետ չտամ չառնեմ, վերահսկում ես ինձ։ Ես կյանքում ինձ թույլ չեմ տա քեզ վերահսկեմ, մխո։ Ուղղակի իմ սիրտը ընկերուս համար ա ցավում։ Ընկերուդ համար ցավում ա, ախպերնյակիդ համար չի ցավում, հա։ Քո համար էլ ա ցավում։ Չեմ հավատում։ Ախր ես տեսնում եմ, որ դու հալումաշ ես լինում, մխո։ Ես գիտեմ, դու ցանկացած մեկի հետ կկապես քո կյանքը բացի Անուշիկից։
Եգեբրիս, ճիշտ ես ճյուգի։ Ես էլ կտես իրեն, ցեպը, այդ ես նեկն է պողտովի, որ աղնեմ տեմ։ Ես ինչի պիտի տամ։ Բով տը։ Դու էլ կտանաս կտաս։ Ես չեմ տը։ Մի տուր։ Մեկ էլ նայի պապան հիմա էլ Մայրանուշի համար չջղայնանա։ Գնացի կրեք, ծիրամ շիկին էլ, Մայրանուշին էլ, ստեղս եք հսրիարը։ Այ, ժանը ստեղ էլ չի։ Այլ, այլ։ Ասա մինար չան։ Ինչ կա ջանին, ինչի մանքուկ աս։ Ապեր դեն խորոնդ ջանի ջարդաց հեռախոսը տվեց որ տամ։ Ինչ հեռախոսը։ Ես ապեր։ Ինձ ասես չի սարքվում, ասի տան ջանին։ Սի ջանի կերոչ հեռախոսն եղը չէ։ Հա։ Դու ես հեռախոսով խոսացել ես։ Հա, բա ինչ եմ արել։ Մի շաբաթ առաջ ջանին 1000 դրամի լիցքավորել էր, համարյա սաղ ես եմ խոսացել։ Բայց հալալ է այդ տղուն, գիտես։ Վիզ պետք էր, որ տուն խոսայի, այդ գիշերվա կեսին գնաց դիսկավորման քարտը ճարեց, բերեց, խոսացի։ Գիշերվա կեսին։ Հա, դե ադբոյից հետո էլի։ Գնեմ ես դի։ Էլը պատմե։ Ինչ պատմեմ, ապեր։ Սա ինչ օր եղել է, պատմեմ։ Դե ապեր, մամայի ծնուններ, տղեկի հեռախոսների մեջ էլ ոչ մեկի մեջ ռոպե չկար, ճիշտն ասած, չէի ուզում քեզ նեղություն տայի, ժանը ասեց, ես քո համար քարտ կբերեմ։ Այդիկ ո՞ր ժամներ։ Դե, հանգստի ժամներ, բայց ինքը այդ քարտը ադբոյից հետո է բերել։ Այսինքն դուք պարգազեիք։ Դե, ապեր, ադբոյից հետո ես ու ժանին գնացինք զուգարան։ Այնտեղ այն ռուբոյին տեսանք, ասեց, որ Արամը իրանա հարցնում։ Դե ժանը գնաց 4-րդ վաշտ, ես էլ եկա մեր վաշտ։ Հետո մի կես ժամ հետո քարտը ձեռը եկավ։ Իսկ այդ քարտն որ բերեց։ Ո՞ւմ հեռախոսի մեջ լիցքավորիք։ Իմ։ Ինչի՞։ Դե, որովհետև իր հեռախոսը ջարդված էր ապեր։ Վեպ է ջարդեցիք։ Դե որ գնաց 4-րդ վաշտ, հետո հետ եկավ, արդեն ջարդված էր։ Ասացի, որ ընկել է ջարդել էր ես միշտից։ Ահա։ Որ խնդրեմ, մի ադամ ջանին կա՞ չես ապեր ջան։ Հա, բա ո՞նց մնա։ Ջան, մինաս է քեզ կանչում ապեր։ Ինչի՞։ Չգիտեմ։ Հա, մեկ էլ էս խորոն տվեց, ասես չի սարքվում ապեր։ Այս հեռախոսը մինասը տեսել ա։ Հա, տեսել ա։ Ջանը հիչ դուրս չի գալի։ Ես չեմ կարող ես իրան վստահել։ Է, ով է կարող վստահել։ Ինչ է լը ժանը, ինչ ես ես խառնված։ Ապեր ինձ թվում ա մինասը ջոգել ա։ Ինչ ա ջոգել։ Դե որ գիշերով դուրս եմ եկել զորամասից։ Ո՞նց կարա ջոգի։ Այս ջարդված հեռախոսս էլ Նիհարի մոտ տեսել ա։ Ա հետո ինչ, որ այդ հեռախոսը Նիհարի մոտ տեսել ա։ Դե բա դրանից ահագին բան կարա ջոգի։ Ո՞նց կարա դրանից մինասը ահագին բան ջոգի ժանի։ Հիմա էլ կանչել ա մոտը, ուզում ա իմանա ո՞նց ա եղել։ Ես էլ իրան չեմ կարող խոփեմ։ Ժանի,
Ուրեմն լս ինչ եմ ասում ապե։ Եթե հանկարծ Մինասը սրա մասին ինչ-որ մի բան իմացել է, քո համար շատ փիս կլինի։ Չնայած ընեց ապե, որ ես քեզի չեմ ուղարկել դուրս, դու ես քո կամքով գնացե։ Դե խոսա Ժանի, տենց չի էլի ապե։ Մեջն էլ իսկավորման քարտ կար, ոնց կարողա դու քո կամքով չգնայիր։ Հա Ժանի, տենց չի ասա ապե։ Հա։ Ահա, բայց ի՞նչ կա ապե։ Դե գնաց Մինասը ինչ ասում, հետո կգս կասես։ Բայց ոնց է Ժանի, մի հատ էլ եմ ասում ապե։ Մինասը հանգարծ սրա մասին չիմանա։ Թույլ կտաք դիմել, պարոն գնդապետ։ Դիմի։ Պարոն գնդապետ, ինձ թվում է, այս մեր տղաների հեռախոսը չի։ Հարցրել ես, թե ստուգել։ Ստուգել եմ, ոչ մեկի մոտ հեռախոս չի եղել։ Լավ, ոչ թե դեն։ Բայց դե դժվար է հեռախոսը պահպանված լինի, տենց երևի ջարդվել, կորե գնացել է։ Ինձ ուրիշ բան է հետաքրքրում։ Ինձ թվում է, որ այս հեռախոսի տերը զորամասից դուրս գալուց գցել է։ Ես Եթե քիչ չարի փսավոր ու ուզեցել որ զանգե մորը շնորհավորի, դու պես պահե հասցել ես գիշերն ես տվե, հա։ Դու այդ ասեմ սյուրպրիզա մոլ։ Կուրդ մի անգամ մեկավ քեզի տեսակցության անգար կերակը, չէ՞։ Զգացիր։ Խոսա, բան մե դու խոսա։ Ֆանտազիայի զորդ ու քիչ եմ։ Ինչ կինոներ ես նայ, դից բանը պատմի, եթե չես կնա օրինես։ Ապեր ես չեմ օրինում։ Չես օրինե, հա։ Որ նոր կանչեց, ինչի՞ բազելով ելար գնաց իր 4-րդ բաշտ աղբերությանը տեսակցության։ Հը՞։ Խորհուրդ կհարցնեիր, հա։ Ոնց ասես, հենց էլ կան են Կարամ ջան, հա։ Կարամն էլ մի ադամ հրահանգավորից ղրգեց մոտս, չէ՞։ Չէ։ Դու ինքդ չես, ծո։ Ինչ քիլեր ծնես ընձի։ Չես ասնա որ 5 րոպեվա մեջ ամեն ինչ կռնամ իմանամ։ Գիտես չոր կռնամ։ Բե հետո։ Դու ինչը պդի ապրիս իմ հետս։ Ահա կին բան արդեն ինձ համար պարզ է։ Արամը քեզ այդ քարտը տվել է ինչ որ բանի դիմաց։ Այդ ճարտած հեռախոսի հետ է Արամը կապ ունի։ Թե չու աշկերը պաղել էր Արամի օրը ցերեկով հաներ քրոջը հեռախոսն է վերտար։ Մինաս ջան, դու դե վերջացել ես։ Չես ուզի էլի տղա դառնաս, խո զորով չէ։ Մենք էլ ենք, ած համոզենք, չես ուզի ճայլամն ուզի։ Հələ մի չս տրամադրությունդ կցե ջան, եղածը հեռախոս չի, ես քեզ դրանից ավելի լավը կտամ։ Բայց ես քրոջս հեռախոսն էր, է։ Հասկացանք որ քրոջը հեռախոսն է։ Ես իմիշ չի։ Ավելավա դու արի մեզի մոտ նկարի մի հատ էս պահան մասնենք։ Ուղարկեն քաղաք տղեկը տենան ինչ кайֆերի մեջ ենք։ Աշոտի կենց ուղարկեն կնգերս նկարները տենան, արա գիտես ոնց կուզենան ծառայեն։ Ան մտ մեզի նկարիլը սիրուն։ Ահա, դե իմ արի մի հատ դու մեր այդ նկարվի, դու մեր աղբորը ինքը կնկարի։ Արի ինչ շատ ձեռը տայ աղբի։ Ամո թելի քծի միկոմ ջան։ Դիր միկոմ է դիապե։ Անես բուդրբրոտ, նե։ Նկարվանք, կարվում ենք։ Այս բուդրբրոտները են Սիրուշի հանրայդ բուդրբրոտներն են։ Այն զորամասի կողքի խանութի։ Հա, սենց մատնակաշով մենակ ինքն է սարքում։ Ես էլ ընջարդած հեռախոսը։ Լավ, ամեն ինչ պարզ է։ Կանչել ես դրանց։
Ճիշտ այդպես։ Ստուգացի ժամանակ էս էս նկարները գտել։ Ճիշտ այդպես։ Թույլ կտաք, պարոն Գնդապետ։ Ներս մտեք։ Հերոսներ։ Էլիքչի, գիշերը չեք քնում, զորամասից դուրս եք գալիս, ծնունդ եք բերում, մի հատ էլ այդ ամեն ինչը նկարում եք, ապրեք, ինչ ասեմ որ, ապրեք, ուղղակի ապրեք։ Զինվոր, դու ինչ գործ ունես իրանց հետ, դու ես զորամասից դուրս եք է ծնունդը բերելու համար։ Ճիշտ այդպես։ Քեզ ո՞վ է պարտադրել։ Ոչ մեկ, ես իմ կամքով եմ դուրս եկել։ Դու քո կամքով գիշերվա կեսին, ինչի պիտի զորամասից դուրս գայր, հա՞։ Որովհետև գնացել էի լիցքավորման քարտ առնելու։ Միարը պիտի զանգել իրա մամայի ծնունդը շնորհավորել։ Դա արդարացում ա՞։ Վաղնել մեկը կարող ա ընկերուն ուզենա զանգի, կարոտից մեռնում ա, պտի զորամասից դուրս գաս։ Նպատակը միշտ չէ, որ արդարացնում է միջոցները, գնա հավաքվի։ Այդ լացել էլ վերջացրու ա, եկկտ տղա ես։ Ես էլ Գնդապետին ասում եմ, ստուգել եմ, իմ վարշտում հեռախոս չկա, դու մի ասա, ինչքան չեպ է կա ես զորամասում, իմ վարշտից ա դուրս գալիս։ Ապեր, ես գիտեմ շատ վատ բան եմ արել, սրա բարել քեզ չէի ասում, իմ խապելու համար էլ ես պատասխան չեմ կարա տամ։ Այդ մեկ ուսարանը շատ ահավոր տեղա։ Ովը դա գնացել է, հետո նենց ա զարայել, որ էլը տա չեն գնի։ Մարդ իրա խելքից ա տուրում։ Ուշիկն է եկել։ Իտի եկել ես ասում ես, որ ինչ անեմ։ Ոնց ինչ անես, դու իրան բան չունեիր ասելու, ավել ճիշտ նվիրելու։ Դե տար դու տուր պրծնենք էլի, էլ ես ինչ տամ է։ Չեմ խո, ես հաստատ չեմ տա։ Դե ուրեմն, դիրն դեյանքյունի վրա մի տետիր կգա հնգրցակի կտենը պուկ կվեկալի կետը։ Էլ չսկսես, ասում եմ որ գա։ Ստի։ Հա։ Բայց ես իրա հետ չունեմ, գալիս է որ ինչ անի։ Ում տանը թողնեմ, կրակադիլների տանը թողնեմ։ Մի հատ զանգի, թող գան, սաղ պատալոկը ջուր եղավ։ Հա, բանալին, մոտը սա։ Հանա պակես տողում ենքը հավատալու է համոջան, որ ջուրը բաց էին թողել, լծվել էր հարևանի տուն։ Իչ չեն է, կեզը։ Զանգել եմ, մասնագետ կուգա ես զամուկը կանդը։ Որ ես թռնես։ Գշվել է սարա, 11-րդ հարկից ոնց թռնեմ։ Բրամը ուրա։ Չգիտեմ,
ինձ ասեց գամստը ինքը գնաց։ Զանգերին չի պատասխանում ու չի ասել երբ է գալու։ Դիա դիսնեկիշ չի։ Սնանկացել եք բալես։ Մենք էլ ոչ մի բան չունենք։ Ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել Ձեռքբեր Անելիկ Բանկի եւ Բում Ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card